Հարգելի հեռուստադիտողներ, Ֆակտոր TV-ին շարունակում է աշխատանքը եւ այս պայն մենք զրուցելու ենք Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր հասարակական քաղաքական գործիչ Ազատ Արշակյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Արշակյան։ Բարև ձեզ։ Մինչ սահմանին պատերազմը ընթանում Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի առաջարկով ազգային ծառայության պետ Գիշտի Քյարամյանը ազատվեց զբաղեցրած Պաշտոնի եւ նրա փաստորեն ժամանակավոր փոխարինելու է Միքայել Համբարձումյանը, մինչ այդ վարչապետը մի այսպիսի տեղեկություն էր հրապարակել, որ պատերազմից սկսվելուց ի վեր ինչ որ մարդիկ սահմանում զինվորներին փորձել են համոզել, որ Նիկոլը այսպես իր ձևակերպան հողերը ուզում է հանձնել, հանձնեք այդ դիրքերը, հեռացեք եւ այլն։ Պարոն Արշակյան, ըստ ձեզ ինչպիսի պրոցեսի հետ գործ ունենք։ Դավաճանության հետ պատերազմի ժամանակ դիմադրությունը թուլացնող, երկրի դիմադրությունը թուլացնող, պանիկա առաջացնող, հուսահատություն առաջացնող, հակառակորդի քարոշցությունը երկրում տարածող բոլոր ուժերը պատերազմի պայմաններում մեր քրեական օրենսգրքով դա նախատեսված է, պետք է անմիջապես եւ պատերազմի ժամանակվա, այսինքն ավելի խիստ, քան թե ընդհանրապես է լինում, պետք է նրանք պատժվեն, մեկուսացվեն անմիջապես եւ պատժվեն։ Այսինքն ձեզ համար միան նշանակ է, որ իսկապես կային այդպիսի շորջանակներ, որ կփորձեին նույնիսկ այդ գնով հակակարոշչություն տանել իշխանության պատերազմի պահին։ Ես ձեզ պետք է ասեմ, որ դասական օրինակ կա պետական դավաճանության հակառակորդին պատերազմի ժամանակ օգնելու դասական օրինակ կա, դա բոլշևիզմն է։ Մեր քաղաքական գործիչների զգալի մասը ծագումով բոլշևիկ է, նրանք պարտկոմներ են, կոմսոմոլներ են եղել, այսինքն նրանք այդ դպրոցից են, որտեղ կարելի է պետությունը հանձնել իշխանության համար։ Ուրեմն լենինիզմը նշանավորվել է պատմության մեջ դրանով, որ պատերազմում իր երկիրը տարել է պարտության, աջակցել է հակառակորդին իշխանություն ստանալու պայմանով, իշխանությունը ստացել է։ Ես ասում եմ, որ դա հայտնի է, հայտնի բան է, եւ շատ-շատ երը հերոսները, ճակերտների մեջ ասեմ, մեր քաղաքական գործիչներից, նրանք անցել են այդ դպրոցը, քննություն են հանձնել եւ վստահեցրել են քննիչներին, հանձնաժողովներին, որ իրենք այդ դասը լավ են սովորել, իրենք հենց այդպիսին են, հավատարիմ կոմսոմոլ են, լենինյան գործին հավատարիմ են, պատրաստ են պայքարել լենինաբար կոմունիզմի կառուցման համար, այսինքն լենյան ազգային քաղաքականության ջատագովներ են եղել նրանք։ Հիմա այդ մարդիկ այսօր կան Հայաստանում ցավոք սրտի եւ ազդեցիկ են։ Պարոն Արշակյան, վարչապետ Նիկոլ Փաշինյանը ասաց, որ կան տեղեկություններ նման գործունեություն ծավալողներ առաջնագծում կան նաև այս պահին, և դավաճանները պետք է տեղ չունենան մեր հերոս զինվորների, սպաների, կամավորների շարքում։ Ձեր կարծիքով այս մեղադրանքը ինչ շրջանակների կարող է վերաբերվել, վարչապետը ասաց, որ փաստորեն մեկ հոգել արդեն ձերբակալվել է։ Նրանք, ովքեր որ չեն թաքցնում, մենք գիտենք չթաքցված փաստերի մասին, կան քաղաքական կուսակցություններ, նախքան պատերազմը հայտարարություններ էին անում, որ այս իշխանությունը ճիշտ այն իշխանությունը, ինչ որ ասել է այդ անհատը սահմանի վրա, ես չեմ ուզում դա կրկնել, հող հանձնող, այո, դե դուք ասեցիք միջերդ, հող հանձնող իշխանություն է, հարկավոր է շտապ փոխել, վերադարձնել նախորդ իշխանությունը կամ ավելի վատ իշխանություն բերել, որտեղ սրանք հանձնող են։ Նրանք բոլորը, ովքեր որ այդպիսի բան հայտարարել են, արդեն կասկածյալ են, նրանք հայտարարել են, դա քաղաքական հայտարարություններ են եղել, ոչ թե խոհանոցում, զրույց, քաղաքական հայտարարություն, քաղաքական դիրքորոշում, քաղաքական ծրագիր, պայքարի ունեցել են քաղաքական ուժերը,
Այդ քաղաքական ուժերը արդարադատության նախարարության կողմից պետք է հիմա նրանցից պետք է հետ վերցնի լիցենզիան։ Պետք է կասեցվի նրանց գործունեությունը։ Գերագույն գլխավոր հրամանատարի դեմ կասկածներ հայտնելը դա համասարազոր է դասալքության խրախուսման, որովհետև եթե գերագույն գլխավոր հրամանատարը կոմպիտենտ չի, դուք նշանակում եք բանակին ասում եք, որ հրամանները կարող եք չկատարել վերևից ներքև։ Այսօր այդպես է, նրանք բոլորը պետք է մեկուսացվեն, պետք է թավիշը մի կողմ դնի պարոն Փաշինյանը, նախ դա իր հայտարարությունը չպետք է լիներ, պետք է լիներ ուժային կառույցների ռազմական հետախուզության, ԱԱՑ-ի հատուկ ծառայությունները, ստորաբաժանումները պետք է կանխարգելեին, պետք է իրենց նախաձեռնությունով, դատախազությունով, քնչական մարմնով պետք է այդ մարդկանց մեկուսացրած լինեին։ Մենք պատերազմի մեջ ենք, մենք մի բռունցք ենք, մենք կռվում ենք, ոչ ոք պետք է մեզ դասալքության, պարտության չդրդի։ Ով բդրդեց, պատերազմի ժամանակվա կանոններով պետք է պատժվի։ Ուրեմն նրանք իրենց գործը չեն արել։ Փաշինյանը, Հայաստանի զորքերի գերագույն գլխավոր հրամանատարը, ճիշտ է արել, որ փոխել է պատասխանատուներին, ես կարծում եմ ուրիշներն էլ պետք է փոխեն, պետք է շատ կոշտ լինել, կոշտ։ Արգեշտի Քյարամյանի հեռացումը այս պարագայում ձեզ հասկանալի է։ Այո, իհարկե հասկանալի է։ Նա ինքը պետք է հարցը դներ, կամ ես, կամ նրանք, որտեղ ինքը ինֆորմացիա ունի, եթե չունի, ավելի վատ, ուրեմն ուներ պետք է ասել, որ այսպես է, եթե ավել է, ու վարչապետը չի պատժել համապատասխան հրահանգներ ու հրամաններ չի տվել, այդ դեպքում ուրիշ է, ուրեմն նա պետք է հայտարարի, ասի, որ ես ժամանակին նախազգուշացրել եմ, այսինքն մենք պետք է իմանանք ով է մեղավոր, որ այդպիսի երևույթ կա մեր զինված ուժերում, ինձ դա է հետաքրում, ով է թուլացնում մեր բանակը, ով է թուլացնում մեր դիմադրությունը, նա չպետք է հասներ մինչև զինված ուժերի դիրքերը, ընդհանրապես զորանոց, չպետք է նա կարողանար մոտենալ մեր բանակին, ով է թույլ տվել, որ նրանք գործեն, նրանք պետք է պատժվեն։ Պարոն Արշակյան, պատերազմական գործողությունների մասին արդեն 12 օր ամբողջ հայությունը ապրում է, պատերազմով սպասում է նորությունների, ես գիտեմ ձեր որդին էլ է առաջնագծում, դուք եւս այն ծնողներից եք, որ սպասում եք նորությունների, պաշտպանության նախարարությունը պարբերաբար մեր զինված ուժերի հաղթանակների, հաջողությունների մասին է հաղորդում եւ հարավային սահմանի ուղությամբ սպասում այսօր ձեռնարկվել է 2 գրոհ եւ մեր ստորաբաժանումները վճռական գործողությունների արդյունքում կասեցրել են եւ հակառակորդին պատճառվել է կենթանի ուժի զգալի կորուստներ, նաեւ խոցվել է 9 զրահատեխնիկա, որքան կարող է տևել այդ ռազմական գործողությունները։ Մինչեւ վերջնական հաղթանակ, մինչեւ հակառակորդը հանձնվի, մենք ծնողներով համակուրսեցիների ծնողական խորհուրդ կա, այդպես ասած, մենք նաև կորուստներ ունենք, ցավալի կորուստներ ունենք, այդ կուրսեցիները իմ տղայի զոհված կան, ուրեմն մենք ինչպես բոլորը հասարակ շարքային զինվորների ծնողները, գեներալների ծնողները, սպաների ծնողները, մենք բոլորս այսպես ասենք, իմ ու քոնը չկա։ Այո։ Մենք բոլոր զինվորները մեր հարազատներն են, հայկական բանակը իմ բանակն է, իմ հարազատների բանակն է, ցանկացած կորուստ իմ սրտով է անցնում, իմ սրտի միջով, ես խոցվում եմ, ինձ համար դա դժբախտություն է, անկախ նրանից, որ դա իմ հարևանի զավակն է, իմ բարեկամի, իմ չգիտեմ ով, ուղղակի անծանոթ մեկը։ Ես կարծում եմ մենք բոլորս, վետերաններս, առաջին պատերազմի վետերաններս, բոլորս, մենք բոլորս ապրում ենք մեր բանակի հետ, մեր բանակի համար, մեր բանակի հաղթանակով, ես կարծում եմ, որ միայն հաղթանակ, այլ ոչ, այլ ելք մենք չունենք, մենք դատապարտված ենք, դա դատավճիռ է, մենք պետք է հաղթենք։
16 թվականի նման ռազմական գործողությունների դադարեցումը 16-ի սցենարով կարող է որևէ պարագայում ընդունելի լինել։ 800 հեկտար հանձնելով, այսինքն այն ժամանակ անթույլատրելի էր դա։ Այն ժամանակ անթույլատրելի էր։ Հիմա մենք արդեն հաղթել ենք, ասեմ ինչով։ Այս մասշտաբի պատերազմ եւ այս մասշտաբի այս չափի նախապատրաստական աշխատանքներ մենք բոլորս տգետ չենք։ Մենք գիտենք ինչ է նշանակում ամրոցներ, ամրություններ, պաշտպանական գծեր։ Աշխարհը վաղուց գիտի Զիգֆրիդի պաշտպանական գիծը, Մաժինոյի պաշտպանական գիծը, Մաներհեյմի պաշտպանական գիծը, եւ այստեղ Սերժիկի, Ռոբիկի պաշտպանական գծերի հետ չի կարելի համեմատել։ Այսինքն այդ Սերժիկ, Ռոբիկ պաշտպանական գծը, Մերժիկ, Սերժիկ, Ռոբիկի պաշտպանական գծերում մեր բանակը, որ լայնամասշտակ պատերազմում կարողանում է պաշտպանել, չհանձնել Ստեփանակերտը, Գորիսը, Էջմիածինը, Երևանում Մատենադարանը, եթե մենք պահում ենք, ուրեմն դա հաղթանակ է։ Հաղթանակ է մինչև Սևրի պայմանագիրը կբացենք, մինչև ռուս-թուրքական 21 թվականի պայմանագիրը չեղյալ կհամարվի։ Այս սրա սկիզբն է։ Այսօրվա մեր պատերազմը հողի համար չի, տարածքի ու լանդշաֆտի համար չի, սանտիմետրերի, քառակուսի մետրերի համար չի այս պատերազմը։ Այս պատերազմը սկիզբն է միայնակ, միայնակ հայ ժողովրդի պատերազմի արդյունքը լինելու է հաղթել, վերականգնել հայ ժողովրդի իրավունքները, այստեղ իր հայրենիքում ապրելու իրավունքները և անվտանգ ապրելու իրավունքները։ Այ դա ենք մենք հիմա դնում քաղաքակիրթ աշխարհի սեղանին, օրակարգ ենք մտցնում դա։ Հնարավոր չի, որ մեր կարևորագույն քաղաքներից մեկը հրետանային կրակով խոցվի, դա անթույլատրելի է, անհասանելի պետք է լինեն մեր կարևորագույն օջախները, մեր մանկապարտեզները, մեր դպրոցները, մեր ծերանոցները, պետք է անհասանելի լինեն հակառակորդու հրետանու համար։ Այդպես չի, ոչ Երևանն է պաշտպանված, ոչ Գյումրին է պաշտպանված, ոչ Ստեփանակերտը, ոչ Մարտակերտը։ Այս պատերազմը, այս պատերազմի արդյունքը լինելու է դա, որ մենք աշխարհին ցույց ենք տալիս, որ մեր երկիրը բզկտված է, մենք թիրախ ենք, կարող ենք քար շպրտել և կկպնի մեր մանկապարտեզին, դա չպետք է լինի։ Ես կարծում եմ, որ մեր հաղթանակը, մեր դիմադրությունը այս 12 օրվա, այդ 12 օրը բավարար է, որպեսզի մենք դառնանք իրավունք ունեցող երկիր, սուբյեկտ, ոչ թե թիրախ, այլ գործոն։ Մեր բանակը հիմա դա է ապացում, որ մենք գործոն ենք 80-ական, 70-ական, 60-ական թվականների զենքով, Ռոբիկ, Սերժիկ ժառանգությունով մենք կռվում ենք դեր ժամանակակից զենք ունեցող հակառակորդի դեմ։ Այստեղ հարց է առաջվում, բա որ մենք ունենանք համապատասխան սպառազինություն, մեր բանակը ինչ կռիվներ կտա աշխարհի համար, անվտանգության դոնոր մենք կարող ենք անվտանգություն արտահանել այսպիսի զինվորականությունով, այսպիսի քաղաքացիներով, այն ինչպիսին մենք ենք, մեր հայրենիքն է, մեր զինվորներն են, մեր քաղաքացիներն են, մեր բժիշկներն են, մեր մանկավարժները, այ մենք դա ենք ապացուցում։ Հիմա դա հաղթանակ է, թե չէ։ Ես կարծում եմ հաղթանակ է, արդեն այս դյուժինը, դա եվրոպացիների համար սակրալ թիվ է, 12-ը։ Մենք դա արել ենք, ուրեմն հիմա իրենց գործն է։ Մենք մենակ ցույց տվեցինք, որ մենք արժանավոր ժողովուրդ ենք, մենք արժանապատվություն ունենք, մենք կենսունակ ենք, մենք կարող ենք պաշտպանել և մեզ, և մեր արժեքային համակարգը կրող այլ ժողովուրդների։ Մենք դա ենք հիմա ապացուցում։ Հիմա այդ
չարագործության ինտերնացիոնալի դեմ, տեսեք մենք մեն մենակ մեր զինված ուժերը եւ մեր բյուջեն, մեր հացթուխը, մեր բուշքույրը, մենք մեն մենակ կռվում ենք ինտերնացիոնալի Պակիստանի, Իսլամաբադի, մահմեդական ծայրահեղականների տերորիստների դեմ, ուրեմն արևմտյան քաղաքակրթությունը ՆԱՏՕ-ով, չգիտեմ, Եվրոմիությունով այդ ուժի դեմ արդեն 20 տարի է կռվում են, չեն հաղթել դեռ, մենք հիմա մտել ենք կռվի մեջ։ Եկենք մեր զրույցը հենց այդ ուղությամբ շարունակենք։ Ադրբեջանի նախագահ փաստորեն այնպես է ստացվել, որ այնքան վստահ չէ իր բանակի վրա, որ ահաբեկիչներ է վերել հայկական զորքերի, հայկական բնակչության դեմ պայքարելու համար, ինչը արդեն նկատել են աշխարհի գերհզոր պետությունները, մեկ օրինակ Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության ղեկավարը հայտարարեց, որ Նարիշկինը ծայրահեղական խմբավորումներ են տեղափոխվում հակամարտության գոտի եւ Ռուսաստանին դա չի կարող չանհանգստացնել, քանի որ այդ ահաբեկիչները կարող են Ռուսաստան տեղափոխվել։ Նաեւ արևմուտքից են այսպիսի հայտարարություններ եղել եւ ահաբեկիչների գոյության փաստը թուրք-ադրբեջանական կողմից արդեն հաստատված փաստ է։ Ինչ է կարծում, արևմուտքը եւ Ռուսաստանը ինչպես կփորձեն հակազդել այս ահաբեկչական տերորին Ադրբեջանի կողմից։ Ռուսաստանը դանդաղ է տեղից շարժվում։ 1915 թվականին էլ ռուսական հզոր բանակ կար, մի քանի միլիոն զինվոր ուներ Ռուսաստանը, բայց 2 տարի ուշացավ Ռուսաստանը։ 90 թվականին Բաքվում, երբ որ ջարդերը սկսվեցին Սումգայիթում, 3 օր հետո Ռուսաստանը արթնացավ։ 1918 թվականին, երբ որ թուրքերը հասել էին Սարդարապատ, Ռուսաստանը 1920 թվականին հիշեց Հայաստանին ու թուրքերի կողմից մասնակցեց պատերազմին թուրքերի հետ, Աթաթուրքը եւ Լենինը հարձակվեցին Հայաստանի վրա։ Հիմա եթե Նարիշկինը, Նարիշկինը ամենաբարձր պաշտոնյան չի, եթե համատեք Ֆրանսիայի նախագահի հետ, Եվրոմիության հետ, Գերմանիայի կանցլերի հետ, Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի հետ, Նարիշկինը ով է? Այսինքն նրանք դեռ չեն էլ հայտարարել, չեն էլ իմացել Չեչնիայի, Իշկերիայի վտարանդի կառավարությունը, Չեչնիայի վտարանդի կառավարությունը արդեն շնորհավորել է Ադրբեջանին, արդեն շնորհավորել է, նա արդեն ասում է, որ հաջորդը Կովկասն է, Հայաստանից հետո հաջորդը Կովկասն է, դա Իշկերիայի իշխանությունն է ասում վտարանդի, ռուսները դեռ տեղյակ չեն։ Համենայն դեպս մի քանի օր առաջ նախագահը Ռուսաստանի, կամ շատ նման մեկը նախագահին, որը իմ կարծիքով շատ ավելի նման էր գրատախտակի մոտ կանգնած դասը չիմացող աշակերտի, այդպես էր պատասխանում հարցերին, ասում էր ՕԴԿԲ-ի շրջանակներում մենք Հայաստանին պարտավոր ենք օգնել, իսկ հայ-ռուսական պայմանագրերը դա ուժի մեջ չի, այսինքն ՕԴԿԲ-ի պայմանագրով Ղազախստանը, Բելոռուսը, Կիրգիզստանը, Ղրղստանը պետք է քվեարկեն ու Ռուսաստանը որոշի օգնի թե չէ, ով քվեարկեցին ու ոչ ասացին, որ չօգնեն, դա Հայաստանի ներքին գործն է, կամ ճիշտ են թուրքերը, այսինքն նա չգիտեր, որ ինքը պարտավոր է, պարտավոր է հայ-ռուսական դաշինքով դա անել, պարտավոր է 1921 թվականի մարտի 16-ի ռուս-թուրքական կոնֆերանսի պայմանագրով պարտավոր է ապահովել սովետական Հայաստանի, այնուհետև իրավահաջորդը, Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, ինքը պարտավոր է։ Տեսեք ինչ հայտարարեց Ռուսաստանի նախագահը, ասեց, որ ես
չեմ կարող այսօր օգնել ադրբեջանին այդ հայր հայտարարությունը որ ասեց արցախը հայաստանի հանրապետության տարածքից դուրս է կերեք դա ձերն է դա 21 թվականի 16-ի մարտի պայմանագրի դրույթներից էր դա ձեր այդ մեսիջը ուներ երբ արցախը առանձնացվեց որպես դեսեք առանձնացած դա ձեզ դա ձեզ դուք ինչ կարող եք արեք նախորդ օրը Ալիևը զանգել էր, Ադրբեջանի նախագահը զանգել էր, դրանից մի օր առաջ ռուս-ադրբեջանական հայտարարություն էր եղել, որ իրենք պատրաստ են Արցախի հարցը լուծել ռուս-թուրքական ադրբեջանական երրակող բանակցությունների արդյունքում, առանց Մինսկի խմբի, առանց Եվրոպայի անվտանգության համագործակցության կազմակերպության, այսինքն Ամերիկային Եվրոմիությանը Կանադային մի կողմ թողնենք, մենք ինչպես եւ Լենինը, Տրոցկին, Աթաթուրքը, Ստալինը, այդպես էլ մենք հիմա Արցախի հարցը լուծենք։ Այ Պուտինը դրան պատասխանեց 11 օր ինչեր լռում, որտեղ իրեն այն ժամանակ չէին հրավիրել, իրեն հրավիրեցին, ասեցին մենք ինչպես 1920 թվականին լուծեցինք Արցախի հարցը, հիմա էլ լուծենք։ Պուտինը ասաց, որ ես չեմ կարող ձեզ օգնել այդ հարցում։ Արդեն գոյություն ունի ինտերնացիոնալը Եվրոպայի անվտանգության եւ համագործակցության կազմակերպությունը Մինսկի խումբը։ Իդեպ Պարնաշակյան, ահա։ Դուք ինչ ուզում եք Արցախի տարած, բայց Հայաստանի Հանրապետության աշխարհագրության հարցում ես արդեն ՕԴԿԲ-ում կհարցնեմ Բելարուսին, Ղազախստանին, Ղրղստանին, Տաջիկստանին, Հայաստանին օգնեմ թե չէ։ Իրենք ինչպես կասեն, այնպես էլ կանեմ։ Դա է մեր պատասխանը, դա լյուստրացիա է, բոլոր նրանց համար, ովքեր որ հույսեր ունեն։ Պետք է նկատել, պարոն Արշակյան, որ բազմաթիվ կոչերից հետո, գիտեք, կրակի դադարեցման կոչեր էին հղվում, ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահները այսօր Ժնևում բանակցություններ են տանում, Ժնևում է նաև Ադրբեջանի արտգործնախարարը, իսկ հոկտեմբերի 12-ին Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Զորաբ Մնացականյանն է լինելու Մոսկվայում Լավրովի հետ հանդիպում կունենա։ Ինչ սպասել դիվանագիտական ճակատում, ինչ զարգացումներ են հնարավոր։ Նախ հիմա մի կարևոր հանգամանք կա։ Որն է Լեռնային Ղարաբաղ։ Երբ ասում են Լեռնային Ղարաբաղ, թող որևէ մեկը Ադրբեջանի սահմանադրությունը բաց անի ու ինձ ցույց տա քարտեզը, որն է Լեռնային Ղարաբաղը։ Ադրբեջանի սահմանադրությունով այսօրվա չկա Լեռնային Ղարաբաղի ավտոնոմ մարզ, չկա այդպիսի սահման։ Երբ մենք ասում ենք Ղարաբաղի սահման, սահմանից դուրս 7 շրջան, դա աբսուրդ է։ Ըստ օրենքի, Ադրբեջանում գոյություն ունեցող օրենքի, չկա Արցախ եւ նրա սահմանից դուրս հող, կա մի ուրիշ բան։ Միավորված ազգերի կազմակերպության կանոնադրությունը կա, կա Հելսինկյան ակտը 1975 թվականին կնքած, կա Փարիզյան խարտիան, որտեղ Ադրբեջանի SS, ադրբեջանական սովետական սոցիալիստական հանրապետությունը, երբ որ անկախացավ, նա անկախացավ ոչ թե թուրք էթնոսի սեփականություն որպես, այլ ադրբեջանական սովետական սոցիալիստական հանրապետության բոլոր քաղաքացիների երկիր որպես անկախացավ, այսինքն բոլոր քաղաքացիները, թալիշները, լեզգիները, ավարները, ռուսները, ուդիները, հայերը համասեփականատեր են սովետական Ադրբեջանի, ուրեմն 500,000 հայ սովետական Ադրբեջանի, այնուհետև դեմոկրատական Ադրբեջանի համասեփականատերն է։ Մենք հայերս, Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն պաշտպանում է էթնիկ հայերի շահերը, 500,000 էթնիկ հայերի շահերը Ադրբեջանում։ Պարսիկները չեն պաշտպանում թալիշներին, լեզգիները չեն պաշտպանում լեզգիների շահերը, մենք պաշտպանում ենք ճիշտ այնպես, ինչպես Թուրքիայի Հանրապետությունը պաշտպանում է էթնիկ թուրքերի շահերը Ադրբեջանում։ Մենք եւ թուրքերը
պաշտպանում ենք մեր հայրենակիցներին։ Այդ դիվանագիտության բանալին դա է։ Մեր այդ գործին միջամտելու իրավունքը մակով միավորված ազգերի կազմակերպության կանոնադրությամբ Հելսինկյան ակտով, Փարիզյան խարտիայով մենք այդ իրավունքը ունենք մեր հայրենակիցների ազգային փոքրամասնության իրավունքները պաշտպանենք, եթե նրանք նրանց իրավունքները այդ երկրում սահմանափակվում են, եթե նրանց սպառնում է գենոցիդ։ Ես ասում եմ, մենք եթե չխոսենք Բաքվի, Սումգայիթի, Կիրովաբադի ջարդերի մասին, եթե դա չխոսենք, միայն այն, որ մեր ավտոնոմ մարզը, մեր հայրենակիցների ավտոնոմ մարզը այդ երկրում լիկվիդացվել է, դա մեզ իրավունք է տալիս միջամտելու այդ երկրի ներքին գործերին, պաշտպանելու մեր հայրենակիցներին։ Այ մենք պաշտպանում ենք մեր հայրենակիցներին, իսկ սահմանը չկա։ 10 միլիոն հայի համար մենք կարող ենք սահման վերցնել, 10 միլիոն հայ ապրել։ Ադրբեջանական, սովետական, սոցիալիստական հանրապետությունում։ Այ դիվանագիտության սեղանին դա պետք է դրվի։ Թուրքերը պաշտպանում են, միանշանակ հայտարարում են բոլոր անհրաժեշտ միջոցներով պաշտպանում են իրենց էթնիկ խմբին, թուրքերին, Թուրքիայի հանրապետությունը, մենք Հայաստանի հանրապետությունը իրավունք ունի պաշտպանելու էթնիկ հայերի շահերը ադրբեջանական տարածքում։ Ուրեմն սահմանը թող ցույց տա Մինսկի խումբը ինձ, որն է սահմանը Ղարաբաղի, Լեռնային Ղարաբաղի սահմանը թող ցույց տան սահմանադրության մեջ, չկա։ Ուրեմն մենք խոսում ենք էթնիկ հայերի իրավունքները պաշտպանելու մասին։ Մենք չենք, երբ որ մեզ հարցնում է BBC-ին կամ Deutsche Welle-ն, ինչ եք անում դուք այնտեղ, ասում ենք, մենք պաշտպանում ենք մեր հայրենակիցներին գենոցիդից։ Չեք հավատում, որ գենոցիդ կա։ Նայեք ձեր հայրենակիցների արխիվները, ձեր պետական արխիվները նայեք, նրանք դա գիտեն։ Ուրեմն մենք պաշտպանում ենք, դա է դիվանագիտությունը։ Ուրիշ խոսակցությունները ավելորդ են։ Մենք պաշտպանում ենք ոչ միայն թուրք, էթնիկ թուրքերի հարձակումներից, նաև համաշխարհային տերրորիզմից ենք մենք պաշտպանում։ Մենք համաշխարհային հետադիմությունից ենք պաշտպանում։ Պակիստանի մայրաքաղաքի անունը միայն հերիք է, Իսլամաբադ։ Պակիստանի հարաբերությունները Աղվանստանի հետ, եւ Աղվանստանն է, տեսեք ինչ ինտերնացիոնալ է, ինչ եղբայրություն է այնտեղ։ Մենք դրանից ենք պաշտպանում մեր հայրենիքը։ Մենք այստեղ են նրանց կռիվը։ Եթե այստեղ չլինի, մի ուրիշ տեղ է լինելու։ Մենք կռվում ենք այդ երևույթի դեմ, հետադիմության, բարբարոսության դեմ։ Մենք տերրորիզմի դեմ ենք պայքարում։ Հիմա տերրորիզմը այստեղ է, թե Խաղաղ օվկիանոսում որևէ կղզու է, կարևոր չի։ Կարևորն այն է, թե ով ում դեմ է պայքարում։ Մեր դիվանագիտությունը դա է, եւ դա էլ արվում է։ Ի պատիվ մերոնց պետք է ասեմ, որ դա արեցին, դա արեցին, թող իմանա աշխարհը, որ մենք կռվում ենք չարագործության դեմ, չարագործության ինտերնացիոնալի դեմ։ Դա էթնիկություն արդեն երկրորդական է, էթնիկ ծագումը, դրանք Պակիստանում օրդո են, ուրդու են, գիտեք չէ, օրդա բառից է ուրդին, կարևոր չի։ Մենք պաշտպանում ենք ազատությունը, ժողովրդավարությունը, մենք հումանիզմ ենք պաշտպանում, ուրեմն մենք լավ գործ ենք անում։ Դիվանագիտության դրոշը դա է, այդ մասը գրված է, այն մասը, որ ես ձեզ ասացի, սահմանադրությունը Ադրբեջանի մեզ համար ապացույց է, որ այնտեղ հայ ժողովուրդը չի կարող առանց պետականության անվտանգ լինել։ Պարոն Արշակյան, շնորհակալություն այս հարցազրույցի համար։ Factor TV-ի հարցերին պատասխանում էր Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր հասարակական քաղաքական գործիչ Ազատ Արշակյանը։